Վերջին երկու ելույթը ևս մեկ անգամ փաստեց, որ մենք գործ ունենք ընդամենը քաղաքական հստակ ձևակերպված օրակարգի հետ, այն է ամեն ինչ անել, որպեսզի ըստ էության հարցի քննարկումը տեղափոխել միջանձնային հարաբերություններ։ Հարցն այն է, որ այսօր մենք կարող ենք արձանագրել որևէ դատավոր, որը այսպես կոչված իշխանության սրտի ուզած որոշումն է կայացրել, նրա նկատմամբ չի իրականացվում այն գործողությունը, որն իրականացվում է հակառակ ընդդիմության կամ ընդդիմախոս անձանց նկատմամբ արդարադատություն իրականացրած և նրանց կալանքները վերացրած, նրանց նկատմամբ ձերբակալությունները ոչ իրավաչափ ճանաչած դատավորների նկատմամբ իրականացվող գործողություններից։ Վերջի վկայություններն են, թե այն, որ ովքեր են կայացնում այդ որոշումները ընդդիմախոսների նկատմամբ իրականացվող հետապնդումների մասով, այդ դատավորների հետ կապված ոչ կարգապահական վարույթներ, ոչ նրանց լիազորությունների նկատմամբ, լիազորությունների իրականացման կապակցությամբ քրեական հետապնդումներ կամ ազատությունից զրկման որևէ փաստեր արձանագրված չեն։ Ի հակառակ, այն դատավորների, որոնք որ իրականացնում են կամ փորձում են իրականացնել արդարադատություն։ Երկրորդը, այսօրվա արդեն իսկ եղած պայմաններում ես ձեզ թվային պարզ օրինակ եմ բերում, 10 անդամ ունի ԲԴԽ-ը, ԲԴԽ-ի նախագահի ապօրինի կասեցման Ռուբեն Վարդազարյանի մասին է խոսքը գնում, և նրա գործողությունները կասեցնելու արդյունքում մնացել է այսօր 9 անդամ, այս ձեր փոփոխություններով 5 հոգով կարող են որոշում կայացնել ցանկացած դատավորի ուղարկել քրեական հետապնդման դաշտ, ցանկացած դատավորի կարգապահական պատասխանատվության ենթարկել։ Այս է այդ փոփոխությունների էությունը, որ հիմա դուք պետք է քվեարկեք։ Դուք համաձայն եք քաղաքական մեծամասնություն, դուք համաձայն եք այն բանի հետ, որ այսօր ակնհայտորեն քաղաքական իշխանության և գործադիր իշխանության ճնշումներն է գնում դեպի դատական համակարգ։ Մենք առաջարկում ենք հանել օրակարգից, քննարկել, մասնագիտական հիմնավորումներ բերել, ի վերջո դիտարկել, ինչպես պարոն Վարդարյանը ասեց, սահմանադրական դատարանի նաև համարժեքության հարցը։ Դուք այս ինչ եք անում, այսինքն որ մեծամասնությունը քվեարկում եք և ունեք պարլամենտական 3/5-րդից ավել, ուրեմն ամեն ինչ կարող եք քվեարկել, քվեարկեք։ Ավարտեք, պարոն Մինասյան։